Երևանի ավականու մարտի 19-ի կայանալիք հերթական նիստից առաջ լրագրողները քաղաքապետարանին ուղված բողոքի ակցիա էին կազմակերպել։ Մամուլի ներկայացուցիչները նիստը լուսաբանում էին «Դռները բացեք, մամուլն է գալիս» գրությամբ շապիկներով։ Հիշեցնենք, որ փետրվարի 19-ին քաղաքապետ Տարոն Մարգարյանը հանձնարարել էր քաղաքապետարանի վարչական շենքերում լրագրողների աշխատանքը կանոնակարգելու վերաբերյալ առաջարկություններ ներկայացնել։ Զանգվածային լրատվության մասին օրենքը, տեղական ինքնակառավարման մարմինների մասին օրենքը շատ ավելի բարձր են, քան ինչ-որ մի մարմնի ներքին կանոնակարգ։ Դրագրողները առաջնորդում են հենց այս օրենքներով, ոչ թե իրենց ներքին կանոնակարգերը։ Առավել ևս, եթե այդ կանոնակարգը անհայտ է եղել մինչ օրս, որևէտեղ հրապարակված չի եղել եւ դրագրողը չէր կարող ծանոթ լինել, այնպես որ այդ հարցը անգամ ավելորդ է քննարկել։ Արման Ղարիբյանը նշեց, որ Հայաստանում միտում է նկատվում կառավարման եւ տեղական ինքնակառավարման մարմինների նիստերն անցկացնելու փակ դռների ետևում։ Սա հակասում է տեղական ինքնակառավարման մասին օրենքի սկզբունքներին, որտեղ ասում են, որ ավականո նիստերը դռն բաց են եւ ավականին հաշվետու հանրության առաջ չէ եւ պետք է լինի թափանցիկ իրենց աշխատանքը եւ բացառության համար։ Նրա խոսքով, եթե լրագրողները հնարավորություն չունենան ավականու նիստերը լուսաբանել հենց նիստերի դահլիճից, ապա դրանով կխախտվի օրենքների այդ սկզբունքը։ Ինչու ենք կարևորում լրագրողների ներկայությունը հենց նիստերի դահլիճում, որովհետեւ բազմիցս արդեն համոզվել ենք, որ նիստերի դահլիճում այնպիսի մթնոլորտ է տիրում, որ շատ կարևոր է, որ լրագրողները արձանագրեն եւ հանրությանը ներկայացնեն այն անձանց, որոնք իբրև ընտրվել են հենց այդ հանրության կողմից։ Մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակի օրեր առաջ տարածած հայտարարության մեջ ասվում էր. Երևանի ավականու աշխատանքների թափանցիկությունն ու պատշաճ լուսաբանումը այդ մարմնի հանդեպ հանրային վստահության ապահովման, քաղաքացիների տեղեկություններ ստանալու իրավունքի կարևոր երաշխիքներից են։ Իսկ լրագրողն այդ կարևոր հանրային գործառույթի կրողն է։ Կայմուր ցանտրովի մարմինը եւ հաջորդելու են այլ ընտրություններ եւ հանրությունը պետք է իմանա իր ընտրյալները ինչպես են աշխատում եւ ոչ միայն իրենց կայացած որոշումների մակարդակով, այլեւ ինչ մտնոլորտում են աշխատում, ինչ բարամթերքով են շփվում իրար հետ, ինչ հայրենիքներ են տալի, ինչ ֆիզիկական բռնություններ Եվ այդ ամենից հենց ըստ էության հենց այդ ամենից զերծ մնալու համար էլ ցանկանում են լրագրողներին դուրս թողնել նիստերի դահլիճից։